Գեղեցիկ չէր, ես էլ գերված տարված չէի, կար պաղ գինի միայն ու նույնքան պաղ զրույց, ոչ ես, ոչ էլ ինքը սիրահարված չէինք, ոչ էլ խոսում էինք իմ մար սիրուց, հետո ինչպես եղավ ու տակացավ գինին, ու տակացավ խոսքը, ու տակացավ, ինչքան խմեցի ես ասաց անուշ լինի, ինչքան խմեցի ես, այնքան գեղեցկացավ, այնքան գեղեցկացավ, որ չեմ հիշում հիմա, թե մինչև այդ ինքը իր ինչին էր նման։ Հետո երբ դուրս ելանք, թվաց, թե նա շրջազգեց չի հագել, այլ փոթորիկ, հետո փոթորիկն է տեղափոխվեց իմ մեջ, հետո փոթորիկն այն փոխանցեցին նրան իմ մատների միջոցով իր թևի, հետո փոթորիկն այդ մեզ երկուսից քշեց, թավալ գլոր տարավ չգիտեմ ուր, բանալիով ջարդեց ինչ-որ մի դուռ, և քանի որ արդեն հոգնած էր շատ, փոթորիկը պարկեց մահճակալին, հսկա փոթորիկը նեղլիկ մահճակալին, որպեսզի մի փոքր հանգստանա, հանգստացավ, երբ որ առավոտն էր բացվում։ Հիմա կանգնած այդ նույն մահճակալի դիմաց, փոթորիկի հետքերն եմ զննում ու տնտղում, ոչ անկողնու վրա, այլ իմ ներսում, հիմա մինչև ծունկը սխրված ինքս իմ մեջ, ինչպես ծառը հողում, ես ճոճվում եմ տեղում, մեջը սկսում են արմատ ձգել և ծառային մտքեր, ծառի մտքեր, ու ես ծառի նման չեմ կարենում լիքել այն տեղը, ուր տնկված եմ, հիմա ինչպես պոկեմ, ինչպես ինքս պոկեմ ինձ ինձանից ու վեր կենամ գնամ, քայլող ծառի նման։